Վերջին հանդիպումից հետո Սահմանադրական դատարանը վերջապես իր վերջնական որոշումը կայացրել, այսինքն երկրորդ գործով կուտակայինի, ու բոլորս գիտենք, նաև միացել էինք դիմումին, հիմա լավ կլինի մի քանի բառով ասենք ինչ եղավ վերջը, ինչ փոխվեց։ Նայած մարդ, ես չէի միացել, բայց մեծ հաճույք։ Դու Հայաստանում չէիր այդ ժամանակ։ Այո, եւ Լևոնն էլ միացել մեր որ լիահույս էինք, որ լավ բան կլինի, բայց կայացրեց մի որոշում Սահմանադրական դատարանը, որը կարճ ձևակերպում ես ասացի, որ հենց առաջին արձագանքը նա էր, որ Պիղատոսյան մոտեցում կիրառեց։ Եթե հիշում եք նախորդ որոշման մեջ ինքն ասել էր, որ կառավարություն, ազգային ժողով, դուք պետք է այս գործողությունները ձեռնարկեք, քաղաքացիների իրավունքները պաշտպանեք, գումարները չգանձեք մարդկանցից, նրանց սեփականությունն է դա, իրավունք չունեք տանել առանց նրանց համաձայնության տարբեր տեղեր տեղադրել։ Միևնույնն է գանձվում է, չէ՞ գումարը։ Բայց հա հենց այդ է խնդիրը, որ այս որոշման պարտեն ինքը ոչ միայն ուժի մեջ թողեց վիճարկող օրենքները, այլ նաև ասեց կառավարություն, այսուհետ դու նորմալ ես արել, հիմա բայց պարլամենտ, այ դու մի քիչ լավ բան չես արել, դու պարտավոր ես հետագայում գործողություններ ձեռնարկել, որովհետև իմ նախորդ որոշումը լիարժեք կատարված չէ։ Իհարկե դե ուրիշ բաներ էլ կան, որ ամենևին սահմանադրաիրավական տեսակետից սկզբունքները չեն բախվում։ Հիմա ժողովրդին հասկանալի լեզվով ասենք, ինչ է փոխվել։ Կուտակայինի, ասենք 17 թվականից ուժի մեջ ամտնելու մասնավորի համար։ Դրանք բոլորը մնացել է ուժի մեջ։ Մնացել են նույնը։ Միակ բանը, որ Սահմանադրական դատարանը ըստ էության ասաց հետևյալը. քաղաքացիներից գանձված 5%-ը եւ պետությունից տրվող բյուջեից տրվող 5% երկուսն ունենան նույն երաշխիքները։ Այսօր ընդամենը միայն 5%-ի վրա քաղաքացիից վերցվող 5%։ Ինդեքսավորման մասին է խոսքը։ Բայց մեր հայրենակիցները հիմա ինչ են հասկանում, ուր է գնում այդ գումարները այս պահին եւ ամենակարևորը հետագամ իրանք դա ստանալու են որպես կենսաթոշակ, թե ոչ։ Ցավոք այդ հարցին չի պատասխանել։ Այսինքն գումարները հաստատ գնում են։ Ինչպես միշտ է վարվել էլի Սահմանադրական դատարանը, մի կողմից ինչ որ կասեցման էլեմենտներ կան, մյուս կողմից էլի ոչ մի հարցի չի պատասխանում։ Ճիշտ է, պարոն Ազգանյան, դրա համար ինձ թվում է, որ մենք որպես նաև շահագրգիռ падգամավորներ ու ժողովուրդի պետք է նորից դիմենք սամա։ Եվրոպական դատարան կա։ Տարբեր սխեմաներ կա, հիմա քննարկում են ինչի՞ չէ նաև եվրոպական դատական համակարգ, բայց չմոռանանք, որ ի վերջո սա այն հարցն է, որ վերաբերում է բոլորին։ Եվ առաջիկա ընտրություններում 17 թվականին ընդառաջ, առաջիկա միակ ընտրություններում, որովհետև եթե սահմանադրական բարեփոխումները իմի բերվեն, սահմանադրությունը նոր փոփոխություններով անցնի, իմիջիայլոց նայել։ Այստեղ բանալի բառը եթեներ էլի։ Նայել ես նոր սահմանադրություն։ Ես դեռ չեմ կարդացել արձակուրդը, ես դեռ զարմացա թե պարոն Օզմանյան ինչի է կոստյումով։ Ես հանդիպումից եմ։ Հանդիպանում ենք հիմա էլ պատվիրակություն ունեմ։ Հա, լավ, այդ ուրիշ բան։ Եթե փոփոխությունները անցնեն, նախագահի ընտրությունները այլևս չեն լինելու։ Միակ ընտրությունները 17 թվականի խորհրդարանական ընտրություններն են լինելու, որտեղ դու որպես անհատ падգամավոր այլևս չես կարող մասնակցել։ Ըստ էության, իսկապես ամբողջ բարեփոխումները իմ դեմ է իրական։ Ոչ կարող ես նախագահ Այսպես հասկացել եմ սկզբում։ Ընտրությունները ոչ կարող ես նախագահ ընտրվել դու, պարոն Մարուկյան, ոչ ես խորը ցավ կապրեմ դրա համար։ Հենց շուտ ապույտ կամ պետք է անդամակցես որևէ կուսակցության կամ է սեփական կուսակցություն ստեղծես։ Իդեպ ես օրինակ հեշտ չէի ուզենա որ շատ հիմա խորանայինք մասնավոր քննարկումների մեջ ես դե հնարավոր էլ չի ինձ թվում, որովհետև Մարսելը ինքը նոր է հրապարակվել, բաներ կան, անընդունելու կետեր կան ու մենք տվել ենք մասնագիտական խումբ ենք ստեղծել, որ ուսումնասիրեն դեռ բայց գործընթացը նոր է սկսվում, բոլորս կարող ենք։ Դեռ երկար ժամանակ գա, կարծում եմ, անդրադառնանք դրան։ Մտքերը արտահայտել, փոփոխություններ վստահ լինելու են, սա դոգմա։ Բայց եթե թույլ տաք ես մի երկու բան իմ տեսակետներից ներկայացնեմ հետեւյալ իմաստով, որ նորից չեմ ուզում որ դետալների մեջ մտնենք, պարզապես զուտ ձևի տեսակետից լավ կլինի որ այս հրապարակված փաստաթուղթը չհամարվի վերջին ճշմարտության փաստաթուղթ, այլ հակառակը։ Ինչքան հնարավոր է քննարկումներ ծավալվեն մի կողմից սա, մյուս կողմից դա ենթադրվում է, բայց շատ ավելի ակտիվ։ Որովհետև եթե մենք պատկերացնում ենք, որ աշունը ինքը պետք է մտնի խորհրդարան, արդեն պարլամենտում քննարկվի, ինքը բավական լուրջ քննարկումներ, հանրային քննարկում պետք է անցնի։ Շատ հարցերի հետ ես համաձայն եմ, շատ հարցերի հետ համաձայն չեմ, որ տրված են այդ ձևակերպումներով, բայց որ հասարակության տեսակետը ամբողջությամբ պետք է լսելի դառնա, անկալելի դառնա, եւ մարդիկ էլ նաեւ հասկանան, որովհետեւ
չի բացառում, որ մանիպուլյացիաներ էլ հիմա կլինեն, ասենք կեղծ թեզեր էլ կարող է առաջ քաշեն որոշակի խմբեր կամ, բայց որպես այս ամեն ինչին Ուրեմն սպասենք, որովհետև իրոք խնդրահարություն Ես բարդություն եմ տեսնում մարդկանց ներգրավելու առումով, ինչ ձևով են մարդկանց ներգրավելու քննարկումներին, որովհետև մարդիկ պասիվացած են շատ, ոչ մի ամիսներն էլ ամառային ամիսներ են եւ մոտիվացիա չունեն քննարկումները աշնանն են լինելու եւ ներգրավելու ես խնդիր եմ ամառվա շոկը ազդում է Facebook-ին։ Շոկը չի հարցը դա է, որ մարդիկ հասարակությունը նկատի ունի։ Այո, տարբեր խմբեր մարդկանց այլ օրակարգ ունեն, նստես քննարկը բացատրած սպարզ բարերով, տենց խուճուճ ձևակերպումներով չբերես ներկայացնես դիսերտացիա եւ ասես կյանքի իրավունքի հետ կապված բացարձակ Facebook-ում նենց ակտիվ շփման մեջ է, դրա համար է ուզում։ Facebook-ը ակտիվ է, արձակուրդ չի գնում Facebook-ը։ Facebook-ը արձակուրդ չի գնում եւ այնտեղ բազմահազարանոց խմբեր, այսպես կոչված, տարբեր քննարկումներ են ծավալում։ Իդեպ մեծ մասը Հայաստանում էլ չէ այդ խմբերի։ Դրսից է Facebook-ը, ինքը Facebook-ը նկատի չունի, այլ Վանաձորի իր ընտրողի նկատի օրինակ։ Ընդհանրապես սա լուրջ քայլ է, չի կարելի դատելով այն գործողություններից, որ պարոն Մարուկյանը նախաձեռնում է, Facebook-ում ինքը նաև ակտիվություն կարող ցուցաբերի ոչ միայն Վանաձորցի հարգարժան ընտրողների համար։ Գլոբալ ցանց։ Facebook-ում գնում է քննարկումները, այստեղ մեր հայրենիք։ Մենք հետևում ենք, մենք ուշադրություն ենք։ Այո։ Ես մի բան ավելացնեմ համադրական բարեփոխումների հետ կապված ու անցնենք այլ թեմաների։ Լոնդոնը ինչ են մտածում բարեփոխումներն, դա ասես էլի, որտեղ քննարկել են։ Քանի որ համադրական հանձնաժողովը աշխատել, ինչ որ դրույթներ կա, որ ինչ որ քննարկումների արդյունքներում են ակնհայտորել եկել։ Միջազգային իրավունքում դուք գիտեք, կա այսպես նախապատրաստական փաստաթղթերը հրապարակում են travaux préparatoires ֆրանսերեն կոչվում է, այսինքն թե ինչպես են այդ փաստաթուղթը կազմել, ինչ հակափաստարկներ են եղել, ինչ փաստարկներ են կողմ եւ դեմ, հետո մարդիկ նայում են իմանում են, ճիշտ կլինի այս դեպքում է մեր հանձնաժողովը հրապարակի, թե ինչպես են հասել այս կամ այն դրույթի ամրագրմանը, որովհետեւ վիճելի դրույթներ կան կամ դրույթներ կան, որ լրացուցիչ քննարկման բացատրման կարիք ունեն, թեկուզ գոնե մասնագետների համար։ Սա երևի պետք է առաջարկել ու դա էլ ահագին կօգնի նաև քարոզչության առումով, որտեղ ես կողմ լինելով համադրական բարեփոխումներին խորհրդանական համակարգին, նաև հարցեր ունեմ եւ մեզնից յուրաքանչյուր այդ հարցեր ունեմ։ Դե համար սպասենք, որովհետեւ հիմա իմաստություն է քննարկելու։ Բայց որ պատմես Լոնդոնում ոնց անցավ հանդիպումը։ Իրանի խոսանք։ Պաշտոնական հանդիպումը բավականին լավ անցավ։ Իրանի Իրանի հետ կապ չուներ, սակայն Հայաստան-Կորեա բարեկամական շրջանակներում քննարկում չեղավ տարածաշրջանում։ Դեռ ոչ, կարող ենք հիմա քննարկել։ Իրանից ինչ է կարծում։ Որ պատմական համաձայնությունա բարձր, բայց մեզ համար մեր ժողովրդին բացատրենք դա ինչ օգուտներ կարող է բերել, որտեղ մեր հարևան երկիրը փաստորեն սանկցիաների տակից դուրս է գալիս։ Դե շատ հնարավորություններ են բացվում եւ պետք է փորձենք մեզ աշխարհին մատուցենք, որպես կամուրջ Իրանի հետ կապող, որովհետև նման գործընթաց Արաբական Էմիրություններում կա, բայց դրա համար մենք ներքին բաներ պետք է մեր տնտեսությունը պետք է որ հասկանան, օրինակ սանկցիաները հանում են Իրանի վրայից, դա ի՞նչ է նշանակում Իրանի համար։ Դա նշանակում է, որ Իրանը մտնում է միջազգային շուկա նավթով եւ գազով եւ Հայաստանը հնարավորություն ունի ձերբազատվելու տարբեր տեսակի մոնոպոլիաներից եւ այլընտրանքային գազ կամ նավթ ներմուծի կամ լինի տրանզիտային տարածաշրջան Իրանից այդ գազը կամ նավթը դեպի Եվրոպա տանելու ուղղությամբ ներդրումներ կարող է Հայաստանի համար բացվում է 80 միլիոնանոց շուկա նաև պետք է մտածել արդեն այն դժվարությունները որոշ բաներ կար սահմանափակումներ որ բաժամիջոցների պատճառով չէինք կարողանում անտեսել հիմա դրանք մենք կարող ենք արձանագրել որ արևմուտքը իդեմս Միացյալ Նահանգների քաղաքականությունը փոխել է տարբեր տեսակի ռեժիմների նկատմամբ Իրանի, Կուբայի այսինքն չի պահանջում այդ ռեժիմի փոփոխություն, մարդու իրավունքների պաշտպանություն, այլ սանկցիաները առաջի հերթին հանում է, որպեսզի ըստ երևույթին ավելի մեղմ
soft power ոնց է հայերեն։ Չէ, պահանջում են մարդու իրավունքների պաշտպանություն, բայց տեսեք, նրանք այլ մոտեցում են ցաբերում, նոր մոտեցում, որը որ հետեւյալն է։ Նրանք հասկանում են, որ սանկցիաներից տուժվել է սովորական ժողովուրդը եւ ռեժիմները, այդպես էլ չեն տուժվել։ Դե հա, բայց հիմա ասենք գնացող դա միայն Կուբայի տարբերակում է, որովհետև Կուբան այլ ուրիշ բացատրություն չունի, բայց Իրանի պարագայում պետք է հաշվի առնենք ինչա կատարվում Միջին Արևելքում եւ ինչ դերակատարություն ունի, այսօր 3 պատերազմ է Իրանում, Իրաքում, Սիրիայում եւ Եմենում, որում մասնակցում է այսպես թե այնպես միջնորդված Իրանը եւ ԱՄՆ մյուս կարևոր պարտները Սաուդյան Արաբիան։ Չեմ առարկում, հակառակ համակարծիք եմ այն բոլոր հնարավորությունները, որ ասեցիք, բայց ինձ համար օրինակ շատ ավելի կարևոր է Իրանի դերակատարության փոփոխությունը այս տարածաշրջանում, մի կողմից հակակշռելով Թուրքիային, մյուս կողմից իսկապես իսլամական պետություն կոչվող այս ծայրահեղ խմբավորումների նկատմամբ կարող է եւ ձևավորվի համագործակցություն դրանց դեմ պայքարի հարցում։ Սա օրինակ ես իմ կարծիքով շատ ավելի սկզբունքային հարց է դառնում հիմա այս տարածաշրջանում։ Դա պատճառներից մեկն է։ Պատճառներից մեկն դա է, որ ընդհանուր ճակատ ձևավորեն իսլամական պետություն։ Քանի որ միջազգայինից խոսեցինք, Հունաստանի վերջին զարգացումները, Ցիպրասի կառավարության այդ ակտիվ գործողությունները կամ ակտիվ գործողությունները Ցիպրասի կառավարության նկատմամբ եւ անձամբ պարոն Ցիպրասը։ Այսօր ինքը իր սեփական երկի կոկորտին կանգնեց, ռուսերենից եմ թարգմանում, այսինքն մի ծրագիր ստորագրեց, ինչքան որ ես հասկանում, որին դեմ էր ու որին դեմ լինելով ընտրվել էր վարչապետը։ Եվ որին կոչ էր անում դեմ քվեարկի ժողովուրդը եւ 60-ից ավելի տոկոս։ Այսինքն սա իր երկի ռազմավարությունը չի եղել։ Չէ, սա իր երկի ռազմավարությունը չի եղել, սա։ Քաղաքական կորսաններ։ Չէ, սա ինքնությունից լրիվ բաները եւ հիմնականում քննադատները հենց իր կուսակցությունից են։ Պարլամենտի խոսնակը եւ այլն, որոնք իր կուսակցությունից են, հենց իրանք են քննադատում, որովհետեւ օպոզիցիոն ուժերը բոլորը երկիրը հարաբերակ չկա։ Երբ չկա փողը պետք է ստանան մի տեղից, այդ տվողը պայմաններ է դնում, նախապայմաններ։ Ինքը դարձել էր իր հրետորաբանության գերին, բայց չի տուժվեց։ Դա որպես լծակ, հետագա բանակցությունների համար ասելու, որ տեսեք ժողովուրդը ինչ կտրականապես ոչ է ասում, գոնե պատասխանատվությունների վրա ժողովրդի վրա էր դրել, ժողովրդավարություն։ Հա, Ստացվում է ժողովրդի վստահությունը ինքը լուծում էլ չի դա, որտեղ ոչ մի հարց չի լուծում։ Այդ ծրագիրը, որ ներկայացվել է, ինչքան հասկանում եմ, բարեփոխումների ծրագիր է, բայց նու կրճատումներ են լինելու, չի լավացնելու իրավիճակը, ուղղակի եղած իրավիճակը ել ավելի չի բարդացնելու։ Եթե դեպի լավացում եթե adekvat կառավարություն լինի 5-6 տարի որևէ հույս չկա, որ ժողովրդի կենսամակարդակը կամ բան կարող է փոխվի, բայց դեպի լավը գնալու ռեֆորմներն երկարաժամկետ է։ Բայց դա ազդեց օրինակ Հունաստանի հիմա տուրիստական այս շրջանում։ Չեմ կարծում, որտեղ էժանացան գները, բազմաթիվ մարդիկ, ինչքան գիտեմ, մեր հայրենակիցներից շատերը Դա հիմնական խնդրեմը բանկերը, որ գումարներ մեծ չէին հատկացնում, բայց դա հիմա բայց այդ տեղացիների համար էր։ Հա, հիմա քաշով են գնում կամ հիմա արդեն ավելի հեշտացել է դա։ Մի խոսքով, որ կողմը նայում են խնդիրներ են, բայց պետք է այդ խնդիրներից լավագույնս մենք դուրս գանք։ Ամենաստաբիլ վիճակը մեզ մոտ է։ Ամենաստաբիլը մեզ մոտ է մեկ է Ղարաբաղում է։ Սերլիգը եկել է, ասում են Ղարաբաղից լավ տեղ չկա։ Միլիարդատեր է, բայց միլիոն է միլիարդներ իրա։ Ոչ մեկ չի տեսել, բայց բոլորը գրում են միլիարդատեր Սերլիգը եկավ Ղարաբաղ, բոլորը լուսաբանում են։ Լավ բան է օրինակ այդ որ միլիարդատեր գալիս է Ղարաբաղում ու ապրում է։ Իհարկե լավ։ Ընտանիքն է տեղը։ Ով էլ ուզում է գա ապրի, դա մեջ լավ բան ես տեսնում եմ, բայց հասկանանք ինչի համար է եկել, ինչ-որ տակ ինչ-որ կոնսպիրացիա կա, թե չէ։ լուծում ավելի լավ։ Դե միլիարդատերով պետք է բնակեցնել։ Թուրքա հայությունը գա, բայց կոնկրետ sense էքսցենտրիկ մարդկանց գալը առանց հասկանալու պատճառները, նպատակները Ալուր էր վաճառում։ Ամեն դեպքում լավ է, որ մարդիկ են գալիս, հայրենադարձվում են մեր հայրենակիցները, օտարերկրացիներն են գալիս Ղարաբաղ։ Ադրբեջանցի կանանգստացել են, ասում են հայերը ուզում են միլիարդատերով բնակեցնել Ղարաբաղը, որ որևէ տարբերակ դա կարա լուծում լինել, հա։ Որպես բուֆերային զոնա միլիարդատերի Կարևորը այդ միլիարդներն է գա, ոչ թե միլիարդատերերը։ Ոչ միլիարդատերերի անց փողերը ուրիշ տեղ չպահեն։ Պետք է բերեն Ղարաբաղյան բանկեր այդ գումարը։ Ղարաբաղյան բան, Արցախ բանկում կարող են Այ Բանի Հրանուշ Հակոբյանի այդ առաջարկը, որ մի $1000 յուրաքանչյուր հայ թուտա, հիմա կլինի յուրաքանչյուր միլիարդատեր
թող 1 միլիարդ տա եւ գա Ղարաբաղ Եվ գա այնտեղ բնակվելու։ Տուն կառուցի, Իմիջիալը ծաղտնքի ու տղա ունենա։ Ես անցյալ շաբաթ պատիվ ունեցա Հայ դա է հարցն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանին ուղեկցել Լոնդոն իր այցի ընթացքում աննախադեպ, եթե չասեմ պատմական այց էր, որտեղ առաջին անգամ Մեծ Բրիտանիայի նման երկիրը թույլ է տալիս, որ չճանաչված պետության ղեկավարը, տվյալ դեպքում Ղարաբաղի, այցելի թեկուզ եւ մասնավոր այցով։ Միջալից քննարկումներ եղան ադրբեջանցիք, ինչ որ գրեցին, որ սա մասնավոր այցաբան եւ այլն։ Ես տեղեկացնեմ, որ շատ հազվադեպ է լինում, որ Մեծ Բրիտանիա պաշտոնական այցերով նույնիսկ ճանաչված երկրների ղեկավարներ կամ ներկայացուցիչներ են գալիս։ Հայաստանի նախագահը ընդամենը մեկ անգամ է, թե չեմ սխալվում, պաշտոնական այցով եղել 90-ականներին, դրանից հետո այցերը մասնավոր են եղել, թեև պաշտոնական հանդիպումներ եղել են։ Լևոն, որ ընդհանուր գնահատես, ասենք, ինչ ձեռքբերումներ ունեցանք, էլի։ Սա նախադեպ է, նախադեպ է։ Որպես նախադեպ է։ Սա միայն դա արդեն հերիք է։ Նաև այն, որ Chatham House-ը Այնպիսի հարթակներ էին տրամադրվել։ Զոր բաներ։ Chatham House-ը դա Արքայական ինստիտուտն է միջազգային հարաբերություններ, որտեղ պատիվ են համարում ելույթներով հանդես գալ ամենախոշոր երկրների ղեկավարները, արտգործնախարարները, փորձագետները, դիվանագետները եւ այլն։ Լորդերի պալատում ելույթ ունեցավ Լեռնային Ղարաբաղի նախագահը, դա էլ իհարկե մեր եւ դեսպանատունն է լավ աշխատել եւ անձնական կապեր են օգտագործվել եւ այլն, բայց որոշում կայացնողը քաղաքական տվյալ պետությունն է, իր արտգործնախարարությունն է եւ այլն։ Առանց դրա հնարավոր չի։ Քննարկում եղավ, որ սա միգուցե ադրբեջանցիներին պատժելու նպատակ ունի, որտեղ վատ են հարաբերությունները մարդկային, միգուցե դա է, բայց դու այդքան լավ ակտիվ դրանից։ Մեզ փաստը, որ նման բան կայացավ եւ ուղղակի մի հարց է, էլի։ Ղարաբաղը ճեղքում է բլոկադային միջազգային Անգլիայի քաղաքականության շրջանակներում, օրինակ հետաքրքիր է, էլի, ինչի Մեծ Բրիտանիան պատվիրակություն հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի միջոցառումներին կար պատվիրակություն կար, որը ղեկավարում էր Բրիտանիա Հայաստան բարեկամական խմբի ղեկավարը, որը իմ պաշտոնակիցն է, ես Հայաստան Մեծ Բրիտանիա այս մեր խորհրդանում, բայց այդ մարդը ընտրություններից հետո դարձավ սպորտի, երիտասարդության եւ մեդիայի նախարար։ Այսինքն խոսքը մի մարդու մասին է, որը բավականին ազդեցիկ է, Ջոն Վիթինգդեյլը։ Հիմա այդ պաշտոնը թափվում է։ Ինչու՞ ես եմ ճանաչում։ Ես նկատի ունեի թակավորական մոտիկ է Դա մարդա շատ։ Չգիտեմ։ Չէ, միջազգային ընտրությունների ժամանակ մենք Անգլիայում ենք։ Անգլիայում ենք իր որ ընտրվեց բարեկամության խմբի ղեկավար, երբ ընտրվեց եւ փոխարինեց Քարոլայն Քոքսին բարոնոհուն։ Մենք ընդեղ էինք Անգլիայում։ Բարոնոհունի միջանտելոց պատվով ճանապարհեցինք այդ պաշտոնից, իհարկե մեծ ընդունելություն եղավ, ես պատիվ ունեցա ազգային ժողովի մեդալ հանձնել, պատվո մեդալ Դիկին, այո։ Բայց նա խոստացավ այսուհետ եւս 82 անգամ այցելել Ղարաբաղ, ու մենք sense նշաձող դրեցինք, որ 100-րդ անգամը Արցախի նախագահը ասաց մեծ շուկով ազգովի նշել ենք 100-րդ։ Բայց որ խորանում ես, մենք սա սովորական ենք 82 անգամ այցելել ինչ-որ մի վայր, թեկուզ սիրելի վայր, թեկուզ հայրենական, Մեծ Բրիտանիայից գալ, հայրենի գյուղ, Լոնդոնից գալ 82 անգամ Լոնդոնից, ընդ որում դատարկաձեռն չի եկել երբեք, միշտ ինչ-որ բաներ արել, ռեաբիլիտացիոն կենտրոն կա Ղարաբաղում, որը ունիկալ է տարածաշրջանի համար, նույնիսկ ասում են ինչ-որ Ռուսաստանից, բանից, Իրանից գալիս են այդտեղ ինչ-որ բաներ կան։ Ստավ է շոկորերին շատ արդեն բարդ քաղաքականության մեջ մտար էլի, օրինակ ինչ ես անում շոկորերին։ Վարդևորին ստեղ չէի ցավոք ստի Վարդավառին, որ մի քիչ ջրվեի, բայց լսել եմ որ լավ է անցել, հա։ Լավ է անցել։ Օրնելամուտին էլ են նույնիսկ ջրել, ասում է, տեսել եք։ Գնացել է դրանից։ Ինքը ցանկություն է հայտնել, բայց ջրել։ Ես որ ինքը ստեղ էր, ես ցավոք ստի ստեղ չէի, դրա համար Քո անունից ինչ-որ մեկը ծիրան տվեց։ Ոչ միտեղ չկարողացա հրավիրեմ կամ մասնակցել, որտեղ ես բացակայ։ Քիմ Քարդաշյանից հետո ցանկացած աստղ որ գալիս է Հայաստան, պետքա ճաշի Մարտիրոսյանի հետ։ Երևանը պետք է Բայց մերելոց էր հաջորդ օրը Վարդավառյան, հենց որ քո այդ օրինագիծը ինչ է մնացել մերելոցի, չէ՞ աջակցել որ մենք առաջ տանք։ Ինչի մասը։ Տեսեք քննարկումների արդյունքում եկանք այն ես զանգման է, որ սա շատ արագ ընդունվելու բան չէ եւ պետք է կառավարությունում նկատի ունեմ քննարկում էր, որ եւ պետք է մյուս քաղաքական ուժերի հետ էլ քննարկվի։ Խոսքը գնում է նրա մասին, որ ես առաջարկում եի 5 տաղավար օրերին հաջորդող
օրը, երկուշաբթին, որը մեռելոց է հայտարարվում, լինի աշխատանքային, բայց գործատուները 2 ժամով, 2-ից 3 ժամով հնարավորություն տան, որ այն աշխատողները, որոնք ցանկանում են գնալ գերեզմաններ, հա, նրանք օրենքի ուժով դա այդ իրավունքը ունենան եւ որևէ խնդիր չլինի այդ առումով, ասենք, չգիտեմ, թույլ չտալու եւ այլնի այդ կապը։ Բայց առարկությունը ո՞րն է։ Առարկություն չկար ըստ էության, առարկությունը նա էր, որ պետք է եկեղեցու հետ քննարկել, միգուցե նրանք այլ կարծիք ունեն։ Առարկությունը սա է։ Ընդհանրապես մեռելոցը տենց անցյալել է, աշխատանքային օր լինի, որովհետեւ այս կամ այն կերպ ավանդույթի ուժով մարդիկ միևնույն է ձևը գտնում են եւ աշխատանքի գնալու եւ այցելելու, բայց սա կարող է լուծում լինի։ Խնդիրը որտեղից է առաջացել։ 4 Խնդիրն այն է, որ բանկային համակարգը, ծրագրավորողները, բազմաթիվ ընկերություններ, որոնք այլ երկրների հետ on-line կապի մեջ են եւ աշխատում են, այդ օրերին խնդիր ունեն։ Այսինքն դու շաբաթ օրն ես աշխատում, շաբաթ աշխատում, ասում ես ես մենք այդ օրը բայց կարող է տենց լինի։ Տոնորերը միշտ էլ կարող են համընկնել ինչ որ բաներ։ Չէ, բայց երկուշաբթի օրը, ասենք, հետո մարդիկ կան ցանկանում են շաբաթ-կիրակին միայն քո մոտ է համընկնում։ Սաղ աշխատում դու չես աշխատում։ Տոնոր, ասենք, մեր մոտ եթե մայիսի 9 տոնոր է եւ չորեքշաբթի է, հիմա ինչ անենք։ Այդ մի օրը հասկացանք, բայց ասենք երկուշաբթի։ Այդ մի օրը չի, տարբեր օրեր կան։ Բայց հիմա լրացնում ենք 5-ը եւս։ Մեր տոները շատ են Այդ քիչ էր հələ մի հատ էլ ամեն։ Մենք այս տնտեսությունով շատ ենք տոնում, էլի, մեզ պետքա քիչ։ Բայց այսքան մեծ գործազրկություն կա եւ այլն, մարդիկ շատերը չեն էլ աշխատում այդ։ Բանկային համակարգում աշխատող շատ։ Միգուցե այդ տոներից է այդքան գործազրկություն։ Իմիջ այլոց այդ աշխատանքի արտադրողականության, տնտեսության եւ առհասարակ տոների այս նշանավոր օրերի հետ կապված շատ լուրջ է հարցը։ Մեր տնտեսության հիմնական բացական կողմերից մեկը հենց դա է, որ աշխատանքի արտադրողականությունը չափազանց փոքր է։ Հիմա մեկ-մեկ էլ արդարացնում ենք, թե դե մեկը չենք աշխատում էլի, տոն է թող նշենք, բայց տենց չպետք է լինի, էլի ինչ։ Դե տորացները ինքը չի աշխատում, դա համար ասում։ Ով չէ։ Այսինքն հակառակ մենք դե խրախուսենք չկա հնարավոր է մարդիկ շատ աշխատեն։ Օրինակ ոնց որ ազգային ժողովում մեր մոտ։ Չնայած արձակուրդում ենք, բայց օրինակ նույն պարոն Արզումանյանը հիմնականում մեծամասնությունն է ամեն օր աշխատում Ես այցերի մեջ էի, աշխատում էի, Էդմոնը չի Ես ընդհանրապես արձակուրդ չեմ գնալու, աշխատում եմ օրնի բուն։ Այլա օրինակ մեր հայրենակիցները կուսակցական արարողությամբ ազգաղ։ ազգային ժողովի падգամավորը թե ինչպես կարելի է տքնաջան աշխատել ինքնամոռաց ձևով։ Կարելի է էքսկուրսիաներ կազմակերպել։ Էգոիզմը ուրիշ հնարներից կամ տենալ։ Մեր ժողովրդի այդ հատվածին փակենք ինտերնետը, որ չտեսնեն այդ նույն ակտիվ աշխատողների մի հատվածը որտեղ է հանգստանում։ Այդ էլ կա։ Հա, լավ քննարկման թեմա էր դարձել։ Այո։ Այդ անեկդոտը մի հատ էլ պատմեմ, դու չլսեցիր, ասում է ինտերնետը սերկոր անջատել էին տանը, սկսեցի ընտանիքիս հետ շփվել, պարզվեց հոյակապ ընտանիք ունեմ ես։ Արդեն տարբեր ռեստորաններում գրում են Wi-Fi չկա, հանգիստ շփվեք միմյանց հետ, որովհետև դա լուրջ խնդիր է։ Հիմա Facebook-ը որ մի երկու օրով անջատեն, ինչ կանես։ Ընտրողների հետ որ չեմ մտնում, բայց ընտրողների հետ պերմանենտ կապը Twitter-ով է հիմա այդ պահում, ասենք, ոնց որ Facebook-ը բան չի։ Իսկ Twitter-ը ինչով է ավելի լավ Facebook-ից էս։ Twitter-ը ուրիշ ֆորմատ է։ Twitter-ում երկու բառ ես կամ գրես։ Կարճ Կարճ ես գրում, չես կարող մեծ statement-ներ, բաներ, հայտարարություններ գրես, չգիտեմ։ Իսկ ընտրողները Այդ կարճ բանի մեջ բովանդակային բան տեղավորես, հետաքրքիր ինքը։ Ասենք որ ընտրողները Twitter-ի շրջանակներից։ Բոլորը տեղափոխվել են Twitter արդեն։ Ես ասի չէ։ Որտեղ համասնական ընտրակարգ է։ Վստահաբար Դա է, Բայց իր ընտրողները Ավստրալիայից, Ամերիկայից բանից են, էլի։ Դա դուք կողմ եք համասնական համակարգին։ 100%։ Այստեղ 100% համասնական է։ Դրա համար այստեղ արդեն գալու է Twitter-ը ձեր դեմ։ Ուրիշ Ես իմիջիայլոց դեմ եմ 100%-անց համամասնականին։ Անուր ասում եք Կողմ եմ համալական բարեփոխումներին կողմ եմ, բայց դա միայն բանով չի համամասնական։ Ես կողմ եմ 100%-անոց մեծամասնական համակարգ։ Ես հասկանում եմ, որ դու շատ է քո դուրը գալիս Անգլիան, անգլոսաքսոնական համակարգ, Միացյալ Նահանգներն այդպես։ Մշակույթը ինչ մշակ։ եւ Այո։ իրականությունը տարբեր են իրար։ Մենք դեռևս պատրաստ չենք 100%-անոց մեծամասնական։ Դա Իսկ 100% համասնականի պատրաստ ենք։ դրան էլ 100 պատրաստ չենք շատ լավ, Մարդիկ բայց զամանալից ասենք Մարտիրոսյանին, հետո պարզվում է կուսակցությունը որոշեց Պողոսյանն է իր տեղը ընտրելու։
Դրա համար են գնացել ձայն։ Իսկ եթե Պողոսյանը գնում փողա տալիս եւ ընտրվում, հա։ Պողոսյանը փողատալիս է մտնում ցուցակ, տենց էլ ընտրվում։ Տենց էլ ընտրվում։ Բոլորը երկուսն են եթե ժողովրդին էր փող բաժանում, իսկ այնտեղ տանում տալի կուսակցությանը։ Կուսակցությունն է բաժանում։ Կուսակցությունը կիսատա։ մտահոգությունը այդ նույն փակել մի։ Արծվիկ կարող ես բացատրել ռեյտինգային մեծ դիտողների համար ռեյտինգային քվեարկություն ինչա նշանակում։ Այն սխեման, որը որ քննարկվում էր, հետեւյալն էր, որ ազգային ժողովի падգամավորները ընտրվելու են մի ցանկով, որը նախապես հրապարակվելու է, յուրաքանչյուր կուսակցություն հրապարակելու է իր ամբողջական ցանկը։ Այնուհետև Հայաստանը բաժանվելու է ընտրատարածքների, հիմա վեճը գնում է որքան մեծ լինի ընտրատարածքը, այնքան օգտակար կլինի, որովհետև այդ դեպքում օլիգարխիան քիչ ազդեցություն կկարողանա ունենալ։ Ընդհակառակը, ես հակառակ կարծիքի եմ։ Հիմա օլիգարխան շատ փող ունի մեծ տարածքում ընտրարշավ անելու, աղքատ հուսակցությունը փող չունի մեծ տարածքում ընտրարշավ։ Եվ 2-3 օլիգարխով կարող են միավորվել եւ այդ բայց երբ մենք խոսում ենք փող ծախսելու մասին, հարստության մասին, մենք պետք է իմանանք, որ մեր երկրում ընտրությունները ցավոք սրտի առ այսօր փող ունենալու քանակությունը ոչ թե կապված է ճոխ ընտրարշավ անելու, այլ շատ բաժանելու հետ։ Դե բայց դա Հիմա չէ, հիմա եթե մեծացնում ենք ընտրատարածքը, օրինակ պատկերացրեք Հայաստանը լինի մեկ ընտրատարածք։ դա գրած չեն հրապարակել, ես էլ ծանոթ չեմ։ Չէ, դրա մասին չենք խոսում։ Այդ ռեյտինգային դա չկա այլ ցավալության մեջ։ Դա ընտրական օրենսգրքով։ բայց պետք է ինչ-որ Պարոն Արզույան, եթե Հայաստանը լինի մեկ ընտրատարածք, այո, այդ դեպքում օլիգարխիան ավելի մեծ հնարավորություն ունի անցնելու, թե եթե լինի փոքր ընտրատարածքներով, այսօրվա 41 ընտրատարածքներով 41 ընտրատարածքներ։ Լավ, ռեյտինգայինը ո՞րն էր այդտեղ։ Այդքան։ Այսինքն դու հիմա ասում ես, որ դու ընտրատարածքը ռեյտինգային փոքր։ մասը գիտես, Ռեյտինգային քվեարկություն ինչ է։ Գիտեմ, չթողեցիք ավարտեցի։ Հիմա բաժանվում են ընտրատարածքների, յուրաքանչյուր ընտրատարածքում էս մեծ ցանկից այդ կուսակցությունը առանձնացնում է մի նոր ցանկ, որը քվեարկվելու է միայն այդ ընտրատարածքում։ Ընտրողը գալիս է, վերցնում է համապատասխան քվեաթերթիկը, որ ըստ ընտրության մասնակցող կուսակցությունների թվին եւ համապատասխան գույներով քվեաթերթիկներ են լինելու։ Այդ քվեաթերթիկների հետևի մասում նշված է նաեւ այն անձանց անուն ազգանունները, ովքեր ում առաջադրել է այդ կուսակցությունը։ Ընտրողը թռչնակ նկարելով այդ անձի դիմաց ինքը փաստորեն կատարում է երկու ընտրություն։ Մեկ ընտրում է կուսակցությանը, երկրորդ ընտրում է այդ կուսակցության տվյալ ռեգիոնում։ Մարդիկ իրար դեմ պայքարելու են, տվյալ կուսակցության ներկայացուցիչները իրար ուտելու են այդտեղ։ Այո, ուտելու չգիտեմ, բայց ներկայացնելուց են պայքարելու։ կուսակցությունը մի քանի ցուցակի մեջ է։ Այո, ասենք ընտրատարածքում ընդունենք, հա, 4 падգամավորական տեղ է։ Այդ 4 падգամավորական տեղի դիմաց կուսակցությունը կարող է առաջադրել առավելագույնը 10 անուն կամ 16 անուն։ Այդ մի կուսակցությունը։ Մի Մյուս կուսակցություններն էլ։ Մյուս ամեն կուսակցությունը առանձին։ Այսինքն մարդիկ մոտավորապես մի 100 հոգու անուն են տեսնելու, Չէ, ու տեղից ընտրելու։ Տեսեք, 100 հոգու անուն չեն կարող տեսնել, որովհետև եթե դուք ընտրում եք հանրապետական կուսակցությունը կամ Էդմոնը ընտրում է իր կուսակցությունը, իսկ կուսակցության, հա, падգամավորի տեխնացուի անունները չեն կարող ավելին լինել, քան օրինակ падգամավորական տեղերի կրկնապատիկն է։ Հասկացանք, եւ պետք է թռչնակ նկարի բոլորի դիմացը ռեյտինգավորելով։ Չէ, մեկ ձայն ունի։ Մեկ ընտրություն պետք է։ Թիմից է 14 հոգուց մեկին անդրում կուսակցությանը։ Այո։ Եվ երբ որ ամփոփում է ամբողջ հանրապետության տվյալները, սկզբում որոշվում է, թե կուսակցությունը հաղթարել է արդյոք 5%-ի շեմը, падգամավորի տեղերի թվի վրա Ես այդտեղ հարց ունեմ։ Կտակ հարցը, բայց թողեք ավարտեմ, էլի։ Եթե չի հաղթարել, բայց Եթե չի հաղթարել, բայց լոռու մարզում դու առաջի տեղն ես, չես ընտրել։ Հա, դու ոչ Շատ ուժեղ դրակարգ են։ պետք է կուսակցությունը Հաստատ կոդեմ է։ Հզոր բաս, հա, շատ հզոր։ Բայց դու մտածում ես, որ մենակ լոռու մարզով պետք է անցնես։ Շունիքի մարզում, բայց սա Հայաստանն է քեզ Շունիքի մարզում դու вообще շանս։ Շունիքի մարզում այդ մարդը ընկել է առաջի տեղ։ Բոլոր ցուցակներին հաղթել է։ Ինչ ֆորմա։ Սուրեն Խաչատրյան։ Սուրեն Սուրեն Խաչատրյան, բոլոր, բայց հանրապետականը 5%-ը չի անցել, ինքը չի ընտրել։ Միանշանակ։ Իսկ ուզում ես ընտրվել այդ դեպքում։ Չէ, Հարց։ Ես ինչ եմ անում։ այդտեղ ընտրվել այն մարդը, որի կուսակցությունը ընդհանուր Հայաստանի Հանրապետությունում անցել է 5%-ը։ Բայց իմաստը ո՞րն է իր առանձին քվեարկել։ Այսինքն դու կարող ես այդտեղ 70% ձայն ստանաս,
տվյալ բան։ Բայց քանի որ քո կուսակցությունը չի անցել, չի արտա, մյուս օկրուգներում քո կուսակիցները չեն անցել եւ Ժողովուրդը ուզում է որ այդ մարդը իրան շահներ կա։ Էդմոն ջան, բայց մի բան քեզ ասեմ էլի։ Մի բան քեզ ասեմ էլի։ բայց կոնկրետ այդ մարդը չի, բայց իր կուսակցությունը։ Գալիս եք ասում եք Ժորժ ջան, մենք գիտենք որ դուք ընտրել եք Պողոսին, բայց անցել է Պետրոսը։ Վենետիկի հանձնաժողովը վերջերս հրապարակեց մի վերլուծական զեկույց 56 երկրներից ընդամենը 6 երկրում է որ մեծամասնական է ամբողջությամբ։ Այդ թվում նաև ձեր նշած երկիր եւ մեր հարևան Ադրբեջանը, Ֆրանսիան եւ այլ։ Մնացած 50 երկրներում գործում է համամասնական կամ խառը համակարգ։ Ընդ որում Որտեղ կա քաղաքական ընդ որում 50 երկրներից 45-ում ամբողջությամբ համամասնականն է։ Իսկ ամբողջությամբ համամասնական էլ բաժանվում է երկու մասի՝ փակ ցուցակով եւ բաց ցուցակով։ Մենք խոսում ենք այսօրվա Հայաստանի մասին։ Հիմա ես ուզում եմ հարցնել քեզ։ Այդ 45 երկիրը Էդմոն ջան քո բարձրացած մտավախությունը չունի։ Նրանք ինձ կայացրել են քաղաքական համակարգ, ոչ թե ձեւի համակարգ։ Այսինքն արևելյան Եվրոպայի երկրների մասն է ամբողջությամբ Հայաստանի քաղաքական համակարգը Հայլուն ժողովրդավարությունը Մեծ Բրիտանիայի, որի մասին խոսում ենք, 200 տարի առաջ կաշառքով ընտրում էին падգամավոր Միսթեր Մոստեր կոչվում, ով ավելի շատ կտա, նա էլ ընտրվում էր, բայց իրանք արդեն անցել են։ Մենք դեռ այդ փուլում ենք։ Մենք դե անցնենք, թողենք որ օլիգարխիան փողը բաժանելով անցնենք այն ժամանակ, մենք ասում ենք չթողենք, արդեն դա թողել ենք, արդեն դա թողել ենք։ Հիմա ես ասում եմ, այդ համասնականը ինքը չպիտի կիսամեծամասնական լինի։ Ինքը հիմա կիսամեծամասնական համակարգ եք դնում, բայց վերջում ինքը համամասնական պետք է լինի։ Ինքը համամասնական չէ, ինքը համամասնական է։ Դա կիրառված պրակտիկա է տարբերվում։ Եթե իր կուսակցությունը պարտվում է, ինքը չի ընտրում։ Թող ուրիշ կուսակցություն մտնի։ Վատ կուսակցություն։ Ուղղակի բարձրացված խնդիրը չեմ հասկանում։ Գիտես, եթե համամասնականի իմաստը նա է, որ առաջին վստահության քվեն կուսակցությանն է, քաղաքական ուժին է։ Հիմա դու անձին բերեցիր նորից ավելի բարձր տեղ դրեցիր, քան անձը։ Պարլամենտը ներկայացուցչական մարմին է։ Ժողովուրդը ուզում է ունենա իր ներկայացուցիչները, որոշի ովքեր են իր ներկայացուցիչները։ Հաստատի ունենում ովքեր են։ Հակառակը սա դեմ է կուսակցապետությանը, որովհետև եթե դու ցանկում ուզում ես ժողովրդի կարծիքը հաշվի առնես, բացի որոշակի քանակի տեղերից, նաև ասում ես հասարակություն, իսկ դուք ինչպես կտեսնեք իմ կուսակցության մեջ այլ մարդկանց։ Այո, հեղինակություններին, ռեյտինգները ինչպես կտայեք։ Հիմա դա վատ բան է, որ հասարակության կարծիքը հաշվի։ Մեր ընտրողին կգնաք կբացատրեք։ Եթե ընտրված падգամավորը մանդատը դնում է, այդ որը ընտրվել է, անցնում է նույն կուսակցությունից մյուսը, հա։ Թե Ենթադրվում է տրամաբանական այդտեղ քվեարկված է հենց նույն կուսակցությունից, թե չէ, նույն կուսակցությունից, որտեվ անցնելը հետեւյալով է, ըստ հավաքած ձայների քանակի է բաշխվում ամբողջ հանրապետության։ Որ ցուցակը հաղթել է, հա, Իրոք է։ Մի քանի կուսակցություն 5%-ը, մի քանի կուսակցություն 5%-ը հաղթահարել են։ Տվյալ մարզում ինչ որ դրանցից մեկից մեկը ընտրվել է, ռեյտինգային մանդատը դնում է։ Մյուսը ով է լինում։ Այդ կուսակցության մեջ հանրապետությունում հաջորդ ամենաբարձր տեսակարար կշիռ ձայներ հավաքածնով է տվյալ մարզի, տվյալ օկրուգի մասնախոս։ Հնարավոր է չի կարաշադրում այդ դեպքում տվյալ օկրուգի ընտրողները չեն ընտրում։ Չէ, տեսեք, այդ հարցը իսկապես լուրջ հարց է, բայց եւ հիմա նորից ես չեմ ուզում։ Իսկ դա վերջնական չի, Արծվիկ ջան։ Իհարկե ով է ասում վերջնական։ Սկզբնական էլ չի։ Չէ, դա вообще չկա։ Դա չկա։ Դա ընտրական օրենսգիրքով պետք է լուծվի այդ հարցը, որը բարեփոխումներից հետո։ Բայց մենք կոնցեպցիան ենք քննարկում։ Լավ, Էդմոն ջան, քանի որ դու որպես Բայց բամբասանքի մակարդակում է կոնցեպցիան։ Դա համար էլի չգիտես ինքը ինչ ձևի է բան։ Հետին ձևի ես եմ լսել, ոնց որ Արծվիկն ասում։ Չէ, ես բամբասանք չէի փոխանցել։ Եվ ես այտենց գրավոր տեքստ չունեմ, որևէ մեկին բամբասանք փոխանցեմ։ Ես ասում եմ, այն ինչ որ քննարկման մասնակից եմ եղել։ Այդ ուժի բան։ Եվ հիմա պարզ է, որ այդ քննարկումը վերջնական չի, ընթացքում էլի բաներ լինելու, բայց ես ծանրացակ է։ Այս որ ամփոփենք, Էդմոն, որ ամփոփենք, սա իսկապես քո դեմ է։ Այո, սա ուղղակի Սա ընդհանրապես քեզ խրախուսում է, քաջալերում է, կուսակցություն չառաջադրվես։ Կուսակցություն ստեղծես, Facebook-ում արածես կընտրվես, չէ՞։ Ինչի՞ գաղափարիր։ Բա Facebook-ի ակտիվիստները, օգտատերերը չունենան ներկայացուցիչ։ ունենան։ Իդեպ մեր վերջին հանդիպման ժամանակ ողջավորված ֆուտբոլից խոսացինք եւ խայտարակ Շիրակը արդյունքներ արձանագրեցինք այս անգամ։ Բայց դեռ առաջի փուլը չի։ Շիրակը երեք
2-0 3-եր էս մի երկու օր առաջ։ Իսկապես դժվար էր լինելու, բայց արդյունքները համենայն դեպս ցուցանիշները Փյունիկը 5-0 պարտվեց։ Արտելա ես չեմ իմացել։ Հա, շատ բան է։ Շիրակը 2-0, բայց որում 8 հոգով 3 հոգի հեռացվել էին խաղադաշտից, իսկ Ալաշկերտը 3-0։ Սա Այնպես որ մեր ողջունությունը բան է, ժամանակավեր է։ հիմա բոլոր 3 հանդիպումները հաջորդ Հայաստանում են լինելու։ Հուսանք, որ նաև երկրպագենք ու հուսանք, որ մեծ հաշվով մենք կհաղթենք։ Մեծ հաշվով։ Ես ակումբային ֆուտբոլն էլ Հայաստանում լուրջ զարգացում կունենա։ Այս սեպտեմբերի մյուս անգամ որ արդեն նորից հավաքվենք, կամփոփենք։ Նաև ազգային հավաքականի խաղն է։ Եվ ազգային հավաքականի։ Նաև երևի այդ ընտրական բանը կլինի խոսել։ Ամեն ինչ կքննարկենք։ Ամեն ինչ կքննարկենք։